te va pri. Արցունքի ամիս ախայի համար դու դաժան ամիս ապրիր ձև ապրիր Արցունքի ամիս ախայի համար դու դաժան ամիս թշնամին կարգին Հաղթեց պայմանա ու փորձեց հատել հայոց սահմանա Թշնամին կարգին Հաղթեց պայմանա ու փորձեց հատել հայոց սահմանա Կյանքով պահեց հողը հայրենի Նրան չարքերում կարմի պատանի Նոր կյանքով պահեց հողը հայրենի Հետմահու շնորհել Արցախի հերոս, լեռնային Ղարաբաղի Հանրապետության բարձրագույն կոչում, պարգևատրելով ոսկե արծիվ իշխանությունը։